Մենք գիտեսինք կանենք, այսպես սպորտ տարբեր մարզաձևերի մարզիկների ձայներ կմիացնենք մեր տաղավարում, դու կասես, դա որ մարզաձևի մարզիկն է ձայն հանում։ Եթե Շարապովայի ձայնը պետք է միանամ, Շարապովայի ձայնը շատ հանգիստ կարելի է։ Ես էլ ամբողջ գիշեր Շարապովայի ձայնը միացնում եմ ու քնում եմ։ Շատ հետաքրքիր է։ Սկսենք, փորձենք։ Եթե չլինի Շարապովայի ձայնը, հետո առանձին ես ու դու կլսես։ Մենք գնանք, գնանք լսենք։ Շատ լավ։ Եթե պատրաստ ես լսողությունը լարիր, եւ ես խնդրեմ, որպեսզի մեր տաղավարում հնչի առաջին մարզաձևի մարզիկի ձայնը։ Էդուարդ, տարբերակ A՝ arm wrestling, տարբերակ B՝ պարաշուտային սպորտ, տարբերակ G՝ ջուդո կամ ջուդո, տարբերակ D՝ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի տղաները իմացան, որ Վարդան Մինասյանը լինելու է գլխավոր մարզիկ։ Չէ, այս տարբերակներից ես կընտրեմ ջուդո, ջուդոյի մրցաշարը։ Մի հատ լսենք, մի հատ լսենք, ընտրությունը կատարենք։ Դեպ, այո, ջուդո։ Լավ, նայեք էկրանին։ Arm wrestling, arm wrestling։ Եթե իմանայի, որ աղջիկներն են, ես կասեի, որ բաս է, դու այսինքն չհասկացար, որ աղջիկների ձայներ։ Երկրպագուների ձայները ինձ թվաց, որ շնչեցին դրա։ Չէ, մարզիկի ձայնն է։ Ահա, մարզիկի ձայնը կոնկրետ։ Բայց ինչի՞ս վերցրի, որ հայկականն է։ Ինձ թվաց դահլիճի ձայնը երկրպագուների, դրա համար ջուդո ասեմ։ Մարզիկի, լավ, սա չի հաշվում։ Շարունակենք։ Եթե մարզիկի, ուրեմն հաջորդ ձայնը։ Սա կասկածից վեր է, սա Շարապովայի գործընկերուհիներիցն է։ Տենիս։ Այսինքն տարբերակներն է չարժի։ Տենիսիստուհի է։ Տարբերակներն է չարժի ասել, այո։ Չարժի, էլի սցենարիստները տանջվել։ Նույնիսկ եթե գիտեք, միչև միացնեք, ես կփորձեմ գուշակել, որ սա Ելենա Վեստինան էր, ռուս տենիսիստ։ Օ, հեսա տեսնենք։ Տեսնելով է։ Սա է, ամեն դեպքում այդտեղ Ղազախստան էր գրված, իսկ Ղազախստանից հիմնականում ռուս մարզիկներ են խաղում տենիս։ Ինձ որ մոտ է, գուցե ճիշտ է, կճշտենք հետո։ Երրորդ ձայնը լսենք։ Այստեղ կասկած չկա, սա քյորլինգի մրցաշարը։ Որտեղ ես գիտես դու քյորլինգի ձայնը։ Բրավո։ Որտեղ ես դու գիտես քյորլինգի ձայները, կարո՞ղ։ Որովհետև այդ արտահայտություն միայն քյորլինգում են, այո։ Ո ո ո, այդ երբ որ մաքրում են քարի արջև այդ ճանապարհը, այո, այդ ձայնը։ Դիտենք համոզվենք, այո, այդ քյորլինգ ես չեմ տեսել։ Բրավո, բրավո։ Սեղանի քյորլինգ կա, թե չկա։ Ոչ, դեն ջրի, ջրի։ Չորրորդը առաջարկում եմ, այո, չորրորդ ձայնը լսենք։ Տարբերակ A՝ թեյքվանդո, տարբերակ B՝ գեղարվեստական մարմնամարզություն, տարբերակ G՝ թիավարություն եւ տարբերակ D՝ օլիմպիական կոմիտեն պահանջում է, որ Ռիփսիմե Խուրշուդյանը վերադարձնի բրոնզե մեդալը։ Չէ, ամեն դեպքում եմ թեյքվանդո։ Ինչի՞։ Ну, այնտեղ շուտ մրցակցային պայքարի այսպես ձայն կար, հարված կար։ Դիտենք։ Բրավո, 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 Էդուարդին։ Բայց ո՞վ է ճչում։ Պարշերով է ճչում։ 5-րդն ենք լսում։ Լսենք։ Բացարձակ լսողություն ունեք, Էդուարդ։ Սպորտային, սպորտային։ Մեզ մերն է։ Այո։ Սա ես եմ, երբ իմացա, որ Հովանես հետ պետք է աշխատեմ։ Իսկ իրականում տարբերակներ եմ ասում։ Տարբերակ A՝ ծանրամարտ, տարբերակ B՝ գեղասահք, տարբերակ G՝ թեթև ատլետիկա, տարբերակ D՝ թուրք ըմբիշը իմացա, որ իր մրցակիցը Արտուր Ալեքսանյանն է։ Չէ, ավելի շատ երևի ծանրամարտ։ Ծանրամարտ։ Բայց ինչի՞ ընդհանրապես։ Ծանրաձողը վերջին այդ ճիկը գործադրելիս սա տարբեր ձայներ է նոր հանել։ Դիտենք, կամ մնացել է ծանրաձողի տակ։ Բրավո։ Բրավո։ Շնորհակալություն հայտնենք Էդուարդին, շատ լավ անցավ այս փորձությունը, իսկապես դու պրոֆեսիոնալ ես սպորտի հետ կապված։